Հարգեմ մեր է պեպտիդային համալիրը, այս հրաշք միջոցը, սրա մյուս ազնվավոր համն էլ է ինձ ձեռք բերել, այս անգամ ուզում եմ սա փորձարկենք միասին, պեպտիդային համալիր շոկոլադ ընկույզի համով է, ձեռք եմ բերել Նշան ֆիրմայից եւ անպայման փորձարկելու ենք միասին, Light Form շարքն է 16160 արտիկուլով, ահա, եկեք միասին unboxing անենք, այսպես ասած, ահա, եւ հետաքրքիր այսպիսի տուփիկների մեջ։ Իսկ հիմա եկեք ավելի հավելյալ ինֆորմացիա ես տրամադրեմ։ Ուրեմն այս միջոցները ինչ համար են նախատեսված եւ ինչու եմ ես այն ձեռք բերել։ Ահա, ուրեմն պեպտիդային կոկտեյլ շոկոլադի ընկույզի մածուկի համով բարձր սպիտակուցային պրոֆիլով ֆունկցիոնալ ըմպելիք է, որը հիմնված է Faberlic Peptide IQ ինտելեկտուալ պեպտիդային ամենաթթվային, ուրեմն համալիրի վրա, տեսեք ինչ կարևոր է։ Ուրեմն ունի շոկոլադի եւ ընկույզների հարուստ եւ հավասարակշռված համ, ախորժակի խելացի վերահսկում, հարմար է կաշի նվազեցման ծրագրերի ախորժակի վերահսկման մկանների տոնուսի պահպանման, ինչպես նաեւ ավելի գիտակցված սնման ձևավորման համար։ Բարձր սպիտակուցային պրոֆիլը ցածր կալորականությամբ 15 գրամ սպիտակուց է պարունակում եւ ընդամենը 75 կկալ է մեկ բաժնում, օպտիմալ քաշի նվազեցման ծրագրերի համար առանց քաղցի եւ էներգիայի պահպանման։ Շատ կարևոր է։ Ապահովում է երկարատև եւ կայուն հագեցվածություն։ Հագեցում առանց ախորժակի կտրուկ տատանումների, արագ եւ դանդաղ ուրեմն մարսվող սպիտակուցների համադրության շնորհիվ, օգնում է պահպանել էներգիան եւ աշխատունակությունը, ինչը հիմա կարծում շատ կարևոր է։ Հարմար ձևաչափ է, այս ամեն անգամ չեք անելու չափեք, հա, հարմար ձևաչափ անհատական սաշեներ են, հեշտությամբ կարելի է վերցնել ձեզ հետ եւ, ինչպես նաեւ կալորիաները եւ ուտելու ռեժիմը վերահսկելու համար լավ միջոց է։ Փաթեթը պարունակում է 10 պարկ, յուրաքանչյուր 25 գրամ, ահա, այս միջոցը։ Faberlic Peptide IQ-ն, փոքր ինֆորմացիա տամ։ Ահա, պեպտիդ ամինաթթուների համալիրը, բանաձևի հիմնական բաղադրիչը, որը մշակվել է հատուկ Faberlic ընկերության համար, համալիրը ուժեղացնում է ուրեմն հագեցման ֆիզիոլոգիական մեխանիզմները եւ օգնում է խնամքով կարգավորել ախորժակը սպիտակուցային պեպտիդային ազդանշանների միջոցով, ներառյալ հագեցվածության հորմոնները, հորմոնների արտադրության աջակցել, ինչպես GLP առաջինը, որպես օրգանիզմի սննդային, ուրեմն, պատասխանի մաս, համալիրը նաեւ աջակցում է սպիտակուցների նյութափոխանակությանը եւ օգնում է պահպանել մկանային հյուսվածքը միաժամանակ նվազեցնելով կալորականությունը։ Ահա, նայեք, ինչքան լավ է։ Ինչ հրաշալի միջոցներ եմ կարողանում ձեռք բերել եւ հոգալ առողջության մասին։ Ուրեմն, այստեղ նաև սոյայի սպիտակուցի իզոլյատը բարձր բուսական սպիտակուցի ամբողջական ամենաթթուների պրոֆիլով պահպանում է հագեցվածության զգացումը, օգնում է ստանալ սպիտակուցի օրական չափաբաժինը եւ նվազեցնել հաճախակի խորտիկների անհրաժեշտությունը, կաթնային սպիտակուցի խտանյութը դանդաղ մարսվող սպիտակուցային ֆունկցիաների աղբյուր, որոնք ապահովում են ավելի երկար հագեցում եւ աջակցում են մկանային եւ հյուսվածքների վերականգնմանը։ Ձվի սպիտակուցի պեպտիդները բարձր կենսամատչելիությամբ սպիտակուցի ձև են, ավելի արագ է ներառվում նյութափոխանակության գործընթացը եւ օգտագործվում է օրգանիզմի կողմից որպես շինանյութ մկանների տոնուսը եւ սպիտակուցային հավասարակշռությունը պահպանելու համար։ Տեսեք, ինչքան կարևոր լիքը հագեցված բաներ կա իր մեջ։ Կրեատինը պահպանում է բջջային էներգիան ATP ռեստինեզ, աշխատունակությունը եւ մկանների տոնուսը քաշի նվազեցման ծրագրերում, հատկապես կարևոր է օրգանիզմի ֆունկցիոնալությունն ու որակը պահպանելու համար։ Գլյուտեինը ամենաթթու, որը մասնակցում է հյուսվածքների վերականգնման եւ աղիքային պատնեշի աջակցմանը, ինչպես կարևոր է քաշի նվազեցման եւ սննդակարգի փոփոխության ժամանակ։ Մեթիոնինը էական ամենաթթու է, որը ներգրաված է սպիտակուցային նյութափոխանակության եւ նյութափոխանակության գործընթացներում, ներառյալ օրգանիզմի հակօքսիդիչ պաշտպանության համար, ուրեմն կարևոր մոլեկուլների սինթեզը, պապաինը, բուսական ծագման ֆերմենտ, նպաստում է սպիտակուցի յուրացմանը եւ բարելավում է ստամոքսաղիքային համակարգի հավասարակշռությունը սպիտակուցային, ուրեմն մթերքների օգտագործման ժամանակ։ Կոլագենի տրիպեպտիդները կարճ պեպտիդային բեկորներ են, որոնք հիանալի յուրացվում են, աջակցում են սպիտակուցային նյութափոխանակությանը եւ շարակցական հյուսվածքին, օգնում է պահպանել հյուսվածքների խտությունը եւ որակի քաշի նվազեցման ֆոնին։ Տրեհալոզը մեղմ ածխաջրային, ուրեմն աջակցության աղբյուր, բնական եւ անվտանգ քաղցրացուցիչը, սուպերֆուդը, որը պահպանում է, ուրեմն, բջիջները օքսիդատիվ սթրեսից, կոկոսի չոր սերուցքը ձևավորում է կրեմային հյուսվածք եւ ավելացնում առողջ ճարպեր, որոնք օգնում են հագեցվածությունն ավելի կայուն եւ երկարատև դարձնելու համար, ինուլիները պարունակում, սննդային մանրաթել, նախաբիոտիկ մանրաթել, միկրոբիոտիկ, մարսողությանը եւ ավելի համաչափ ախորժակի աջակցման համար նպաստում է հագեցվածության զգացողությունը։ Մեկ բաժին սննդային արժեքը սպիտակուցները 15 գրամ է, ճարպերը 1 գրամ, ածխաջրերը 4 գրամ, մեկ բաժին էներգետիկ արժեքը 75 կկալ։ Life Form նոր սննդի միջոցներ առողջ քաշի եւ հարմարավետ նվազեցման համար, մարզավիճակում լինեք հեշտությամբ։ Ես իհարկե ոչ թե քաշի նվազեցման համար եմ ձեռք բերել, այլ ավելի հետաքրքիր կոկտեյլ ինձ համար օգտագործելու, մանավանդ առողջ ճարպեր, իսկ կիրառման եղանակը հեշտ է։ Պարկի հենց այս պարունակությունը ես արդեն սառը կաթի վրա եմ լցնելու, 200-ից 250 միլի, պարզապես այսպես մենք կբացենք։ Կլցնենք այսպես իր մեջ։ Եվ փոխարկենք, ինչ հետաքրքիր է իր համը ինչպիսին է լինելու։ Ինքը նկարագրության բաժնում թողնելու, չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին եւ տարածեք վիդեոն։ Ահա, ինձ համար շատ հեշտ է, քանի որ ես շեյքեր ունեմ, իսկ ովքեր շեյքեր չունեն, ձեռքի բլենդերի օգնությամբ լավ ինքը կլցվի կամ ձեռքով թափահարելու։ Իսկ հիմա մենք փորձարկենք այս հրաշալի միջոցը, քանի որ ինձ այն դուր է եկել բազմամարդ։ Չես մոռանալու բաժանորդագրվել իմ ալիքին, որպեսզի հետագայում քեզ համար լիքը լավ վիդեոներ տեսնես։ Ահա, վերջ։ Սուպեր շոկոլադը, ընկույզի համադրություն, ուղղակի հրաշալի է։ Շատ հագեցված համ ունի, շատ հետաքրքիր կլինի ձեզ համար։ Դե, արդեն ինֆորմացիայով կիսվեցի, չմոռանաս բաժանորդագրվել, տարածել վիդեոն, որպեսզի կարողանաս հետագայում քեզ համար լիքը լավ վիդեոներ գտնես։ Առայժմ։